Հարգելի պարոն Ազգանցյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար, շնորհակալ եմ հանդիպման հրավեր ընդունելու համար, ցավում եմ, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում անձամբ ձեր թեկնածությունը գրանցումը ուժը կորցրած ճանաչվեց, և հույս ունեմ, վստահեք, որ դա կապված չի որևէ, այսինքն դա Հայաստանի օրենսդրության նրբությունների հետ է կապված և կենտրոնական դրական հանձնաժողովի կայացրած որոշումն է։ Այնուամենայնիվ ես այսօր կարևոր եմ համարում քննարկումը հետևյալ թեմաների մասին, ձեր տեսակետները կուզենային լսել, թե ինչ պետք է մենք անենք, որպեսզի արտախորհրդանական ընդդիմությունը և կառավարությունը փոխադարձաբար ավելի լսելի և հասանելի լինեն միմյանց համար, և կուզենայի նաև ձեր դիրքորոշումները իմանալ Հայաստանի քաղաքական կյանքի հետագա ընթացքի վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Ամենակարևորը, որ մեր կուսակցությունը ունի շատ բարելավ ծրագրեր, ես շատ կուզենայի, որ մենք այսօրվա նոր ղեկավարության հետ, կառավարության հետ մենք քննարկենք Արցախի շուրջ, կրթության համակարգի շուրջ, տնտեսության զարգացման նկատմամբ, ես կուզենայի անձամբ իմ հայրենիքի համար, որպես ես ինչ միշտ քարոզարշավի համար ժամանակ ես ինձ համարում եմ հայրենասեր հայ, իմ գիտելիքներն ու ծրագրերը ու ներդրումները, որ ժամանակին ես կատարել եմ ու լինեն այսօրվա իշխանության հետ միշտ բանակցությունները կշարունակվեն, որ լինեն իրենք արդյունավետ, մեր երկրին ծառայեն, ես մտածում եմ այսօր մեր պետության մասին, մեր պետության զարգացման մասին, ու իմ մեր կուսակցական ընկերները նույնպես կուզենայինք մենք այդ բոլոր խնդիրները համագործակցենք, բանակցությունները լինեն շարունակական, որոնք լինեն արդյունավետ մեր երկրի զարգացման համար։ Ամենակարևորը անվտանգությունն է, տնտեսության զարգացումն է, որ կարանք բոլորը, բոլորս էլ մենք մեզ համարելով հայրենասեր հայ ժողովուրդ, ընտրությունները գալիս են, գնում են, վերջանում են, դրանով չի վերջանում կյանքը, մենք պետք է շարունակենք, որ կարողանանք մենք մեր երկրի անունը բոլոր տեղ բարձր պահենք ու զարգացնենք, ամենակարևորը, ու այս ընտրության արդյունքներն էլ արդեն հիմա բոլորիս համար արդեն պարզ է, ինչ ձև վերջացավ, մենք դրանով կրկին անգամ ասում եմ կյանքը չվերջանում, մենք պատրաստ ենք համագործակցենք ու քննարկենք բոլոր արդյունավետ խնդիրները հարցերը։